Ժողովուրդ ջան, ես ձեզ խորհուրդ եմ տալիս OneWin Bookmaker-ական ընկերությունը, որտեղ կարող եք գրանցվել եւ դնել ձեր խաղադրույքները շատ բարձր գործակիցներով։ Այդ ամենի վառ օրինակը այն է, որ ես 2 օր առաջ ունեի իմ հաշվին 200 ռուբլի, իսկ հիմա այս պահին ունեմ 4500 ռուբլի։ Իսկ եթե չեք ցանկանում դնել խաղադրույք, բայց ցանկանում եք ինձ օգնել, ապա ուղղակի գրանցվեք այդ էջին, լինքը նկարագրությունների բաժնում։ Իսկ հիմա եկեք անցնենք վիդեոյին։ Բարև բոլորին, Ժողովուրդ ջան, ձեզ հետ է Միկա Թանյանը եւ այսօր Երևանում շատ արևոտ եղանակ է, իսկ դա նշանակում է, որ ես ձեզ համար պատրաստել եմ նոր եւ ամենակարևորը շատ հետաքրքիր պրանք։ Դուք սաղդ գրում եք կոմենտերում Միկա, պրանք նկարի, ես նկարում եմ այսօր պրանք։ Դրա համար Ժողովուրդ ջան, եկեք այս վիդեոյի տակ հավաքենք անպայման 2000 լայք, իսկ այս վիդեոյի շարունակությունը կլինի իմ ընկերոջ Արսենի ալիքում, որի լինքը կլինի նկարագրությունների բաժնում, ոնց որ այս պրանքի շարունակությունն է, էլի։ Նորմալ ասեցի, ախպերս գոես։ Մերսի։ Ժողովուրդ ջան, մեկ էլ ուզում եմ ձեզ ասեմ այդ բլոգերների կոնֆլիկտի մասին, որ ես իրանց ասել էի, որ իրանք գրել էին այդ չլավեք մի հատ կուդը ինքներես, ոչ բոլորն էին գրել նրան այդպիսի բանը, Ժողովուրդ ջան, իսկ ով որ գրել էր այն նկատառումով, այն նպատակով էր գրել, որ բացահայտեր այդ գյադուն, այդ անասունի տղուն, ոնց որ ես ասել էի, ով որ մեզ դիզլայք ա դնում։ Դրա համար պետք չի մտնել բլոգերներին վատ բաներ գրել, Ժողովուրդ ջան։ Ոչ բոլորն էին նրանցից այդպիսի բաներ գրում։ Իսկ Լյով Բադալին մի մտեք ու վատ բաներ գրեք, Ժողովուրդ ջան, որովհետև ես նրա հետ խոսացել եմ, նա ասել է, որ քո պատմիչները շատ վատ բաներ են ինձ գրում։ Պեջ, ստոպ, Ժողովուրդ ջան, ստոպ։ Իսկ հիմա եկեք անցնենք պրանկին, բայց իմ Instagram-ի լինքը ես միշտո նկարագրությունների բաժնում եմ։ Կարեք մտեք follow տակ ու like եք իմ գեղեցիկ նկարները։ Իսկ հիմա նոր պրանկ Միկա Թանյանի կողմից, գնացինք։ Սաճի Կարո՞ղ եմ հարցնել։ Ուղղակի մի հատ աղջիկ այդ է ոնց որ ծանոթացել։ Ձեզ մի հատ խորհուրդ եմ էլի ուզում ուղղակի հարցնել։ Ինքը հեսա պետքա գա։ Մենք իրայ ծանոթացել ենք։ Ես տենց ոնց որ ներկայացել եմ, որ շատ հարուստ եմ, ոնց ավտոյով եմ էլի բան գգաս, բայց իրար այդ բանով ենք էլի ծանոթացել օնլայն էլի, իրան տես նկարները շատ չեմ տեսել։ Հարցնեմ, որ ինքը գա։ Ես իրան ոնց ասեմ, բարև տենց ոնց ասեմ, էլի մի բանով օգնեք, էլի շատ եմ խնդրում։ Ուղղակի տենց ոնց որ Մինչև այսօր ծանոթանում են Ադնակլասնիկով։ Ես բար օրինակ։ Շնորհակալություն։ Տենց ոնց որ հիմա պետք է գա հանդիպենք, բանով ենք էլի ծանոթացել այդ Ադնակլասնիկ հետ։ Այդքան է կարևոր չի, բայց ասեցի ասեմ, էլի։ Ոչ թե մենք հիմա պետք է իր այդ ոնց որ տենց բան ավտո, յանի ես ավտո ունեմ ու հիմա չգիտեմ ինչ անեմ, մի հատ խորտ տվեք էլի, խնդրում եմ, ոնց ճիշտ ասեմ, որ ինքը հասկանա, որ ես իրան ստել եմ, էլի։ Դուք ուղղակի աշխատեք ճիշտ ասեք, ճիշտ է, մի քիչ նուրբ ասեք իրան, որ հենց հիմա դուք մի անգամից որ ստել եք։ Հիմա նայեք, ասի արի գնանք կաֆե, բայց մոտս 150 դրամ փող է։ Ես իրան ի՞նչ եմ ասել, ասում եմ ի՞նչ անեմ։ Դու ճիշտ է սկզբից չխափելն էր, որ ճիշտն ասեմ, իսկ ես դե օնլայն հեշտ է, էլի դուք։ Բայց ո՞նց ոնդեից ու մեկը նկարում է։ Չէ, ես դրա այդ կապչունը։ Չէ, չեմ ճանաչում։ Հիմա ուղղակի ինձ հետաքրքիր այն ինչ անեմ, ոնց իր այդ բարևը սկսեմ։ Լավ, ճիշտ ասեք, բարև մնացածը կգնա։ Իրահունով։ Իրահունով։ Հա, լիվա հոտիլան բաց։ Լավ, մերսի։ Ինչ ասեմ։ Չասել ես ավտոնի։ Եթե ինքը նորմալ աղջիկա, չեմ կարծում, որ ինքը զուտ ձեր փողերի համար ձեր հետ կհանդիպի։ Ես անկեղծ եմ ասում, եթե ինքը նորմալ աղջիկա։ Բայց ես նորմալ տեսք ունեմ։ Հա, լրիվ նորմալ է։ Այսինքն, բայց ինքը այդքան է սիրուն, չնկարներ մեջ դեմ բզուկ ու։ Այդքան է թերություն, չի կարևորը, կարևորը լավ շփվենք իրարից։ Ինչ խոր, ինչ ասեմ իրան, էլի ոնց ասեմ, ասեմ կներես Աննա ջան, ես էլ քո հետ չեմ կարա, բան, ասում եմ չեմ կարա, բան, չունեմ ավտոմեքենա հիմա Աննա ջան, չունեմ էլի, տենց ասեմ լավ է։ Մեզ նկարում են, հա։ Ով։ Ին կոմից։ Այո։ Hi. Hi. Can you speak English? No, well. One take you do with me. What? Take you do off me. No. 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 Please. No. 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 Please. No. No. Please. No. Please. No. Where are you from? German. But Persian.
Iranian. I come in Germany. I live in Germany. Düsseldorf, yeah. Take a photo with me. Huh? Take photo of me. I take your picture. Դե ինձ ջովուր ջան, հուսով եմ այս պրանքը ձեր դուր եկավ։ Եթե այդպես եկեք այս վիդեոյի տակ հավաքենք 2000 լայք, որ դուրս գա արդեն ուրիշ պրանքեր, ավելի հետաքրքիր պրանքեր։ Ձեզ հետ է Միկա Թանգյանը եւ այս տղայի Instagram-ը դուք կարող եք գտնել նկարագրությունների բաժնում։ Կհանդիպենք արդեն շատ շուտով։ Հաջողություն։